Ալեքսանդր Թամանյանը հայ ճարտարապետության պատմության մեջ ամենաերևելի դեմքերից է, եթե ոչ ամենանշանավոր ճարտարապետը։ Նա ծնվել է 1878 թվականին Եկատերինոդարում, ժամանակակից Կրասնոդարում, եւ իր գործունեությունը ծավալել տարբեր երկրներում, տարբեր քաղաքներում, եւ ամենաշատը աչքի է ընկել նրանով, որ կարողացել է հայկական ճարտարապետության ավանդույթները, օրինակ Երևանում, համադրել անտիկ ճարտարապետության ավանդույթների հետ եւ ստանալ շատ հետաքրքիր լուծումներ նաև ժամանակակից ճարտարապետական նվաճումների համադրությամբ։ Թամանյանի գործունեության ամենաճանաչված կողմը երևանցիների համար իհարկե Երևանի փոքր կենտրոնի տարածքն է։ Այն շինությունները, որ մենք անվանում ենք կամ թամանյանական առօրյա խոսակցական մեր բառապաշարում, կամ թամանյանական շենքեր, կամ երբեմն ստալինյան շենքեր են կոչում, որովհետև այդ շինարարությունը կատարվել է հիմնականում այն ժամանակ, երբ որ Խորհրդային Միության ղեկավարը Իոսիֆ Ստալինն է։ Նախագծի գլխավոր գործընկերն է Կոնվերս բանկը, ֆինանսական աշխարհի ձեր հուսալի գործընկերը։